Aprilie 6-ին Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երկկողմ հանդիպումը։ Այն տևել է մոտ 3 ժամ։ Ըստ հայաստանյան կողմի պաշտոնական հաղորդագրության, Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է ադրբեջանական ստորաբաժանումների վերջին գործողությունների հետևանքով Արցախում ստեղծված իրավիճակին հումանիտար խնդիրներին։ Քննարկվել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի եւ նոյեմբերի 26-ի երկկողմ հայտարարությունների, ինչպես նաեւ Դեկտեմբերի 14-ին Բրյուսելում կայացած երկկողմ հանդիպմանը ձեռքբերված պայմանավորվածությունների կատարմանը վերաբերող հարցերին։ Արդյունավետ երեկո կոնկրետ եւ շոշափելի արդյունքներով Թվիտերյան գրառման մեջ հանդիպումն այսպես է մեկնաբանել Եվրոպական խորհրդի նախագահը։ Հանդիպումից հետո Շարլ Միշելը լրագրողների հետ զրույցում նշել է. «Այսօր մենք արեցինք կարևոր քայլ ճիշտ ուղությամբ. Դա չի նշանակում, որ ամեն ինչ լուծված է, բայց դա նշանակում է, որ մենք առաջընթաց ենք գրանցել, որովհետեւ ավելի լավ ենք հասկանում, թե որոնք են հնարավոր համընկնող տարերը, որքան հնարավոր է շուտ հասնելու տարածաշրջանում խաղաղություն ու անվտանգություն ապահովող կայուն համաձայնության»։ Հանդիպման արդյունքների մասին տարածած հայտարարությունում Շարլ Միշելն արձանագրել է, որ Ալիևն ու Փաշինյանը խաղաղության համաձայնագրի ուղղությամբ արագ շարժվելու պատրաստակամություն են դրսևորել։ Այս համատեքստում պայմանավորվել են հանձնարարել արտաքին գործերի նախարարներին սկսել խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքներ։ Հանդիպման արդյունքներով ձեռք է բերվել պայմանավորվածություն մինչև ապրիլի վերջ ստեղծել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի հարցերով երկկողմ հանձնաժողով, որի մանդատն է լինելու Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանի դելիմիտացիան, սահմանագծի երկայնքով եւ սահմանագծի մոտ կայուն անվտանգային իրավիճակի ապահովումը։ Հայտարարության մեջ ասվում է, որ առաջնորդները նաեւ քննարկել են Հայաստանի ու Ադրբեջանի միջև հաղորդակցության ենթակառուցվածքների վերականգնումը։ Միշելն ընդգծել է, որ Եվրամիությունը պատրաստ է սատարել բոլոր հրատապ մարդասիրական հարցերի ամբողջական եւ արագ կարգավորմանը, այդ թվում բոլոր պահվող անձանց ազատ արձակման ու անհետ կորածների հարցերի համապարփակ հասցեագրմանը։ Նա ուժերի համապատասխան հեռավորության ապահովումը միջադեպերի կանխարգելման եւ լարվածության նվազեցման կարեւոր բաղադրիչ է համարել։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանի կարծիքով հայտարարության մեջ կան թեմաներ, որոնք անտեսվել են եւ որոնց մասին խոսք չի գնացել, ինչը մտահոգիչ է։ Դե ակնհայտ է, որ գլխավոր թեման, որը անտեսվել է այս հայտարարության մեջ, ինչպես նաեւ նախորդ երկու հայտարարությունների մեջ, որոնք ընդունվել էին կամ հրապարակվել էին Շարլ Միշելի կողմից, դա Լեռնային Ղարաբաղն ու Ղարաբաղյան հակամարտությունն է, այսինքն Հայաստանի ու Ադրբեջանի իշխանությունները գնում են 5 ժամ բանակցում են, ու այդ բանակցությունների արդյունքում հրապարակում է մի տեքստ, որի մեջ որևէ հիշատակում չկա մեծ հաշվով գլխավոր խնդրահարույց թեմայի վերաբերյալ հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Տիգրան Գրիգորյանի խոսքով սա համապատասխանում է Ադրբեջանի այն դիրքորոշմանը, որ Ղարաբաղյան հակամարտությունն ավարտված է։ Ադրբեջանը միջազգային դերակատարներին կոչ է անում, որ նույնիսկ Լեռնային Ղարաբաղի եզրույթը չօգտագործեն իրենց ելույթներում եւ փաստորեն հաջողում է։ Քաղաքագետի համար անհասկանալի է, թե ինչու Հայաստանի իշխանությունները ջանքեր չեն գործադրում, որ այս հարցը դառնա օրակարգային։ Չի խոսվել նաեւ խաղաղության բանակցություններում ԵԱՀԿ Մինսկի խմբի միջնորդության մասին։ Արտգոսնախարարներին հանձնարարական է տրվել խաղաղության բանակցություններ նախապատրաստելու աշխատանքներ տանելու համար, այսինքն այստեղ կարող է խոսք գնալ նույնիսկ երկկողմ բանակցությունների մասին, բարձ չէ, թե ովքեր են լինելու միջնորդները այս հարցում, միգուցե Եվրամիությունը, բայց միգուցե ոչ, իսկ երկկողմ բանակցային գործընթացը Հայաստանի ու Ադրբեջանի միջև դա այն է, ինչին ձգտում է Բաքուն, որովհետև այդ ձևաչափում ավելի հեշտ է լինելու Հայաստանին ճնշել, Հայաստանի տարբեր զիջումներ պարտադրել։